Ben Sövrateliyen Babelaz'ın iddiaları içine Karasın Çelisi'ye Buraya Babelaz'ın sedokun için Dasır kalbettik men Yer arhasarak bir haftanakas Gerbarı veragırmeli Hınaravulucun ünlü azgı Aysinkan Noriç haftanak Mer zırgı verelim Hınaravulucun kadar bilmez Yerke Yerke yevmeyin Yerpek Petk Çamak yerpek Ays Barkusyan Այս ցանկի եկած վիճակից պետք է դուրս գանք։ Այսօրվա մեր հիշատակի երթը նաև ունի իր մեջ այդ խորհուրդը, որ այո, մենք ոտք ենք անելու, մեր տեր ենք մեր երկրին, մեր հայրենիքին, ու մեր Սուրբ Տղերքի նահատակների թափած արյունը հանուն հայրենիքի իզուր չի անցնելու և իրենց գործը շարունակող լինելու։ Մենք ոտք ենք կանգնելու, համախմբվելու ենք ու երկիրը այս վիճակից դուրս բերել։ Սարուն Սաղաթելյան, նաև ինչպես իմացանք, Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը ևս մասնակցելու է երթին և նաև երկրորդ հարցն եմ, եթե միավորեմ, այս ընթացքում իշխանությունները մեկ տարվա ընթացքում կարողացան անել այն, ինչ իրենք փորձել են նախատեսել, այսպես բարեփոխման իրենց ծրագիրը, ինչպես որ Նիկոլ Փաշինյանն էր խոստած կապիտուլյացիոն պայմանագրի ստորագրումից հետո։ Այո, Ռոբերտ Քոչարյանը մասնակցելու է երթին, քիչ հետո կմիանա մեզ։ Իսկ ինչ վերաբերում է, ինչ արեց իշխանությունը հաստող մեկ տարվա ընթացքում, երկրում ստեղծված ճգնաժամը շարունակում է մնալ չհաղթարված, որովհետև ճգնաժամի ստեղծողները և երկիրը աղետի բերած իշխանությունը շարունակում է մնալ իշխանության։ Այսօր մեր երկիրը վտանգի տակ է, Հայաստանին սպառնացող վտանգները օրեցօր խորանում են, իսկ օրվա իշխանությունը այդ վտանգները ի վիճակի չեզոքացնել։ Մեր օրակարգը շարունակում է մնալ նույնը, պետք է կանխենք Հայաստանի թուրքացումը, պետք է երկիրը դուրս գա այս իրավիճակից, մենք պարտավոր ենք հաղթահարել այս ճգնաժամը, իսկ այդ ճանապարհին կամ մեկ գլխավոր խոչընդոտ, դա այսօրվա իշխանություններն են, որոնց հեռացումը իրոք անհրաժեշտություն է։ Բայց քանի որ այսօր հիշատակի երթ է, մենք այլ նպատակով ենք հավաքվել, թույլ տվեք այլ քաղաքական հարցերի չպատասխանենք, հավաքվել ենք, համախմբվել ենք, հարգենք մեր զոհերի հիշատակը, ցույց տանք, որ մենք կանգնած ենք, մեր երկրին տեր ենք, իսկ մնացած հարցերին առաջկայում կանադառնանք ու մանրամասն կխոսենք։ Շնորհակալ Սաղաթելյան, այնուամենայնիվ քնքրեի մեկ հարցա, դուք նախապես ասել եք ազգային ժողովում հայտարարել եք, որ նոյեմբերի վաղվանից սկսելու են այսպես ակտիվ գործընթացները մինչև նոյեմբերին, հա, ակցիաների, ոնց քնքրեմ մի փոքր չակերտներ բացեք։ Տեսեք, ասեց այսօր այդ օրը չի, այսօր տեսել եք մեր խմբ ակցիան ղեկավար Սերյան Օհանյանը հանդես է եկել ուղերձով, կա հագեցած միջոցառումների ծրագրերի շարք, այդ մասին առիթ կունենանք խոսելու, այսօր այլ նպատակով ենք, եկեք օրվա խորհուրդը պահենք, հարգենք, պարզապես միտինգի չվերացան այսօրվա բանը, ամեն ինչի մասին լրացուցիչ խոսենք։ Շնորհակալություն։